Ռուսաստանի տնտեսության վատթարացումը չի կարող չազդել Հայաստանի վրա։ 2015 թվականի տվյալներով Ռուսաստանից Հայաստան եկող տրանսֆերտները նվազել են 37.2%-ով, Հայաստանից Ռուսաստան արտահանումը նվազել է 28.1%-ով, իսկ ռուսական ներդրումները նվազել են 70%-ով։ Падение рубля неизбежно будет приводить к тому, что просто будет теряться смысл в том, чтобы ехать и работать в России. Հայաստանը չպետք է տրանսֆերտների հույսին մնա ու դրա հիման վրա զարգացնի իր տնտեսությունը, այլ հակառակը քաղաքագետ Լևոն Շիրինյանի պնդմամբ մեր երկիրը կարող է օգտվել Ռուսաստանի նկատմամբ ու նրա գիրառած պատժամիջոցներից։ Թուրքական արտահանումը դադարեցվել է, արտահանեք, եթե բան ունեք։ Պարզվում է, Հայաստան առանձնապես առաջարկի բան չունի։ Ինչ վերաբերում է մյուս ոլորտներին, մասնագետների գնահատմամբ մեր ռազմավարական գործընկերոջ ներկայիս քաղաքականությունը Հայաստանի վրա բացասական ազդեցություն չի թողնի։ В Сирии происходит прямое противостояние россиян и российских прокси с турецкими прокси. Это будет продолжаться в самом крайнем или ужасном случае. Это может распространиться на Ирак, то, что иногда пишут в прессе. Что это может распространиться на Южный Кавказ, Карабах и так далее, мне кажется, совершенно очень маловероятно. Մեզ համար առաջին աշխարհակաղական վիճակը Սիրիայից հետո եւ ինքնաթիռի այդ թուրքական խոցումից հետո դրական միտումներ ունի, բացասական չի, որտեղ մեզ 3 բարեկամ երկիր ուրեմն այլ կոորդինատների մեջ են։ Համայն Ռուսիո պատրիարք Կիրիլը մի քանի օր առաջ հայտարարեց, թե քրիստոնյաների հետապնդում Օսմանյան կայսրությունում չի եղել։ Քաղաքագետները կարծում են, որ այդ հայտարարությունը անմիջական կապ չունի մեր երկրի հետ։ Կիրիլ является патриархом, то есть главой самой крупной конфессии страны, в которой проживает более 20 миллионов мусульман. Фактически в этой речи Кирилл сказал, что те, кто творят геноцид, это не мусульмане, а безбожники. Его концепция, она фактически в переводе вот с вежливого религиозного на, я бы сказал, общечеловеческий, это то, что концепция геноцида – это вообще не религиозная концепция. Այնուամենայնիվ ռուս-հայկական հարաբերությունների լավ ու վատ կողմերը հաշվի առնելով մասնագետները մի եզրահանգման են եկել, որ Հայաստանը պետք է փորձի կրճատել Ռուսաստանից կախվածությունն ու աշխատի նաև եվրոպական շուկաների ու ներդրողների հետ։